Հովհաննես Բան, հանգելի գործընկերներ, ցանկացած երկրի զարգացման համար անշուշտ կարևորագույն վերակատարում են երկու գործոնք. Պատշաճ օրենսդրություն և արդարադատիչ։ Ինչքան էլ զարմանալի չթվա, բայց ուսումնասիրությունները ցույց են տվել, որ երկրի զարգացման աստիճանը այնքան էլ կապված չէ քաղաքական ռեսուրսներից ու դիրքից, այլ այս երկու գործոնն են, որոնք ամենակարևոր դերակատարումն են երկրի զարգացման։ Դե դա էր թերևս պատճառը, որ թե 2005 թվականի սահմանադրության փոփոխությունների ժամանակ, թե 2015-ին կատարվող փոփոխություններով, թեապես յուրաքանչյուր անդամ փոխվում էր մոտեցումը դատականիշանության։ Դատական իշխանության կառուցվածքի աշխատելաոճը։ Այս բոլոր հարցերը մշտապես գտնվել են ուշադրության կենտրոնում։ Երբ եկավ հարց առաջանալ, իսկ ինչու միանգամից չարվեց այն, ինչ ենթադրենք արվեց 2015 թվականին, երբ պատասխանը իրականում շատ բարձր է։ Դու երբևէ չես կարող վերցնես այնպիսի մի մոդել, որին դեռևս պատրաստ չես։ Պետք է մոտենալ քայլ առ քայլ այն մոդելին, որը համապատասխանում է երկրի զարգացմանը։ Եվ եթե նայենք 2005 թվականի մոդելին, դատական իշխանության, ապա կտեսնենք, որ այդ մոդելը էապես առաջընթաց էր արձանագրում 1995 թվականի սահմանադրության համեմատ։ Եվ այդ մոդելը սկսեց տալ իր պտուղները, սակայն ինչպես եւ ցանկացած բուրում զարգացող երկրում, որոշ ժամանակ անց նման մոդելները սկզբից դառնում են խթան, իսկ հետո դառնում են հակառակ, արդեն կաշկանդող, որտեղ հասարակական հնարավորությունները զարգանում են այն աստիճան, որ գործող մոդելը դառնում է կաշկանդող։ Եվ դա էր պատճառը, որ 2015 թվականին, երբ սկսեց փոխվել մեր սահմանադրությունը, հատուկ ուշադրություն դարձվեց դատական իշխանության։ Եվ նորովի մոտեցում անմարագրվեց, մոտեցում, որին մենք արդեն պատրաստ ենք։ Եվ այս մոդելը անդրադարձ կատարեց նաև մի այնպիսի կարևոր հարցի, ինչ է դատավորների ներքինականություն։ Սահմանադրությունը անշուշտ չի կարող անդրադարձ կատարել բոլոր մանրամասներին և սահմանադրության հիման վրա արդեն պետք է մշակվեն օրենքներ, որոնք մի սուարյուն պետք է տան սահմանադրական գաղափարներին։ Սակայն այդ դետալների մեջ իհարկե կարելի է հաջողել կամ ձախողել։ Այդ առումով ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Եվրամիության այն աջակցության համար, որը հնարավորություն ձեռնեց մեզ ոչ միայն անդրադարձ կատարել այդ դետալներին այնպես, ինչպես մենք ենք պատկերացնում, այլ գործադրելով կարևորագույն մի գործիք, որը կոչվում է փաստերի հիման վրա մշակված գործիք։ Այն գործիքը, որի մասին այսօր մենք խոսում ենք, դա հենց այդպիսի գործիք է։ Գործիք, որում կա երկու հիմնական բաժ։ Առաջինը դա փորձագիտական գիտելիքները, մեր գործընկերների, որոնք ունեն այլ երկրների փորձառությունը, տեսել են իրենց երկրների զարգացումը, գիտեն բոլոր խութերը, որոնց կարելի է հանդիպել, ինչպես նաև ճանապարհները, թե ինչպես պետք է շրջանցել այդ խութերը, և երկրորդը հանրային ընկալումը։ Հանրային ընկալումը ոչ պատասխանատու է, կարող են ունենալ ամենաարդար դատարանը աշխարհում, բայց հանրային ընկալումը, եթե չեղավ այնպիսին, որ այդ դատարանը արդար է, այդ արդարադատությունը արժե զրկվում։ Եվ այս երկու տարերը այս գործիքի ամենակարևոր տարերն են, որոնք թույլ են տալիս այսօր արձանագրել, որ ծրագիրը, որը մենք նախաձեռնել ենք, իսկապես շատ հաջողակ էր։ Բայց ծրագիրը ունեցավ նաև երրորդ պատողը՝ մեթոդաբանությունը հանրային կարծիքը ամփոփել։ Ինչու է դա սա կարևորը, որովհետև նման ոլորտում, ինչպես դատական իշխանությունը, իհարկե միշտ կարելի է գտնել ֆորմեր։ Ես վստահեցնում եմ ձեզ, ինչպես եւ բազմաթիվ այլ երկրներում, որոնք ունեն ավանդույթ արդեն պատշաճ արդարադատության, միևնույն է հանրային կարծիքը շատ հաճախ լինում է քննադատական։ Հանրությունը միշտ չէ, որ բավարարված է։ Բայց այն ու ամենայնիվ բավարարվածության աստիճանը պետք է կարողանա անջատել։ Միայն այն ձևովը, որ մենք կարողանում ենք համեմատել տվյալները այսօր և ենթադրենք 5 տարի առաջ։ Ինչպես եւ ցանկացած երեխա, երբ մեծանում է, ծնողները ամեն օր չեն տեսնում իրենց երեխայի աճը, բայց բավական է դու բացես 5 ընտանեկան ալբոմը, թերթես նկարները 2-3 տարվա և տեսնում ես, թե ինչ զարմանալի աճ է ապրել քո երեխա։ Այն նմանատիպ մոտեցում անհրաժեշտ է տվյալ պարագայում։ Մեթոդաբանությունը դա այն գործիքն է, որը հնարավորություն կտա մեզ
թերթել այդ ընտանեկան արգոմը եւ տեսնել թե ունեցանք մենք զարգացում թե ոչ այդ ու նաեւ հանրային ընտանիքների արգոմ։ Աշուշ ծրագիրը չի սահմանափակում սրանով եւ այն ունի հեռու գնացող բազմաթիվ դերևս ծրագրեր, ենթածրագրեր, որոնք դերևս կյանք են կոչելու, բայց պետք է նշեմ, որ այս պահին արդարադրության նախարարությունը ավարտում է մշակույթները հաջորդ հնգամյակի ռազմավարական ծրագրի։ Ինչ աշխատանքներ ենք մենք կատարելու եւ պետք է նշեմ, որ այն նյութը, որը ծնվել է այս ծրագրի շրջանակներում, մեծապես մեզ նպաստել է սահմանելու համար առաջնահերթությունները։ Ծրագիրը, ինչպես արդեն նշեցի, հիմք է, բայց աշխատանքները շարունակվելու են եւ ես կարծում եմ մեր գործընկերների, եվրամիության մեր գործընկերների աջակցությամբ եւ ջանքերով անշուշտ մենք կատարելու ենք նաեւ մեր հաջորդ քայլերը, ներկայումս մենք արդեն կատարելագործում ենք մեր դատավարական օրենսգրքերը, անդրադարձ ենք կատարում նյութական օրենքներին եւ կարծում եմ, որ համատեղ ջանքերով մենք կհասնենք այն ընդհանրապետական համակարգին, որին արժանի է մեր երկիրը եւ մեր երկրի ժողովուրդը։ Շնորհակալություն։